Իմերթի դա Քութայիսի կորոնավիրուսից գարցելեմիս ռիսկ ճգուվարիան, Քութայիսիս մերի դա իմերթիս գուբերնատորիկի սաչունեբելի շեխոդրեմի չէ մոյի պարգլեմիան, ամիշես խեպարտիա, երթյանի նացիոնալուրի Աղնիշնը ման։ Արամարդո Քութայիսին թլիանադ հեգիոնշի ումձիմես գոմարելուբաշի տա անտիսանիտարիաշի աս, ասուկադու է բրում տրանսպորտի, արի այան վիրուսիս տա անտիսանիտարիս էրթերտին թավարի կերա, տա սամցուխարով կոպիտնարիս այրովորդի դան, թանամշոմլևի դա մոմսախուր է պերսոնալի, դա գուշին կացեց խոլը ծերի լոբիտ ռեկոմենտացիարով, թունոնց գոլետմադա կադամզիտայապա թութովունա գաղակետոն դեզիպեկցիան, մեմ ուծոտ Որ մարձ Քութայիսիս մերմա կերծո սամաշուտո խազեպիս մպլոբելեպտան շախոդրա գամարդա դա ռեկոմենդացիա միսա խազեպիս դեզինպեկցիի շեսախեպ։ Հոգրծ գան մարդավեն խոլոտ ռեկոմենդացիա խոլոտ հավատ ուշվալոցակիտխի չանս թուրոգոր ատարեբ են սա դեզինպեկցիո սամուշավեպս ավտոգուսեպշի, թումցա ռոգործ մծխոլեպիս նացիլի գան մարդավս, մատ արձ արանայրի ինստրուկցիա արմի ուղիատ դարձ արավիս չահուտարեբիա, մատ ավտոգուսեպ Մարդո տելևիզիամ գամուացխադա աչվեն ես տպելիչիրով, միմ դինարևում ստեզիսպեկսիատ տրանսմորդիստա, կարապելի արմոգթարը ամնայի, չվեն թանա, ասճամոսուլը չվեն զալիան ռիսկից կեշավաց, Ուչոս արուսքանց կեն թիսրու այսետ իրաղացայիքն է բադավտքանց։ Արավի սարապելի արուսքանց։ Հողնը մոսուլի, հողնը մոյ էտ անատ հաղաց։ Անչ են թույս էտքանց, ամպուլի գադայի խադեց դա, իկ իդիտա, շեվի ձենց